Բան չեմ հասկանում, ինչի՞ ջան։ Ինչի՞ մշիշ ջան, անալիզներից պատասխանը դուրս չի գալի, լավը չի։ Չէ, պատասխանները շատ լավ է, հենց, բայց ես քո անալիզներին չեմ հավատում, հա։ Բայց քին ո՞ր։ Որովհետև դու միշտ չես գալիս։ Դու ինձ դուրս չես գալիս, քինա։ Դե, լսեմ, դեռ ես մտում եմ։ Ծխում ես։ Չէ, չեմ ծխում։ Խմում ես։ Թերապիա չեմ խմում։ Շատ մի ուրախացի։ Մեկը մի հիվանդություն վրա դեք գտնեմ, հա։ Դոլա։ Շշշ։ Տանը հիվանդներ բերել պիտի նայեք։ Ինչ է եղել։ Հա, խփել են։ Լավ, դա է խփել են, բեր գնա։ Բխմունս արի խփել են։ Դունես դի, դստի քո հետազոտությունները ես արա չեմ ավարտել։ Դոլա վեն։ Ինչ ասա է հիվանդը։ Հա։ Հա։ Դա։ Դոլա։ Շտապ պատրաստեք վիրա հատարակը։ Սրա փոշկի կանեմ կծենտեն, քանի ուշքի չի եկել դեռ։ Գնա։ Ինչ է եղել, տղա ջան։ Դա, ես շատ ացավու։ Չէ, հա, մենակ խնդրելու ո։ Հա։ Բերեսա, բերեսա։ Դարոմա։ Դա, դա դիքուկա։